Սամվել, դուք Արցախյան ազատամարտի մասնակից եք։ Ես խնդրեմ ինձ հիշեցնեք, դուք որ թվականներին եք եղել Արցախյան պատերազմում, քանի տարի եք գրվել։ Ուրեմն ես 1990 թվականից 16 տարեկանից մասնակցել եմ Արցախի ազատագրական ինքնապաշտպանական մարտական գործողությանը։ Վիրավորվել եմ 2 անգամ։ Հիմա առաջ անգամ նոյեմբերի 19-ին 92 թվականի շրջապատման ժամանակ։ Երկրորդ անգամ էլ Մարտակերտի Պուշկինյանի բարձունքները գրավելուց մարտի 21-ին։ Այդ մարտական գործողություններն էլ Մոնթե Մելքոնյանն էր ղեկավարում։ Այդ ժամանակ, որ վիրավորվամ, ինքիմ ճակատը սանտուրելով, ասա որ ճուտաջան, հայրենիք քեզ չի մոռանա, այդպես ոգևորելով ինձ ճանապարհեցին հոսպիտալ Ստեփանակերտի։ Մի շաբաթ հետո Ստեփանակերտի ռադիո ստուդիայից նվարդանունով աղջիկ էր կարմազերով, ինքը եկավ իր օպերատորի հետ, խնդրավ տարան իրանց մոտ ընդդեմի արձազրույց մեկալան, որ արցախցիների ոգևորեն, ընդ ներկայացնում, որ տեսեք Հայաստանից երեխան եկել է ձեր համար այսքան բան անում, իսկ որոշ արցախցիները փախել են, թողել են իրանց հայրենիքից։ Ու ուզում ասեմ, որպես օրինակ եմ ծառայում, էլի։ Մինչև զինադադարն եք կռվել, մինչև զինադադարն եք եղել, մինչև վերջ։ Զինադադարից հետո նույնիսկ մինչև 99 թվականի նոյեմբեր ամիսը, 1999 թվականի, էլի հայկական բանակում եմ եղել։ Մինչև 1997 թվականը եղել եմ որպես նայումնիկ, այդ եվ ասած, որովհետև իմ վաղ կամավորականի սարկինի նայումնի բան։ Դրանից հետո եղել եմ Վայքի զորամասում 97-ից 8 թվերը հետախուզական վաշտի իրամանատար, դրանց հետո նյութամատակարարման վաշտի իրամանատար։ Բավական բարձր այսպես պաշտոններ եք զբաղեցել, հետո ինչ եղավ, որ… Հետո առողջականս չէր ներում, ինչպես տրում եք իմ վիճակած, այն չի, հետո սենց մի հասկացողություն կա, եթե իրամանատարը չի կարազի, որ հետ հավասար վազի, եթե սենցոր իմ ձեռները կանտուզ այս դողումա, ես չեմ կարա այս զենքը ուղիղ պայմ ինչ-որ մեշինի վրա կրակեմ, ես ոչ կարի իմ զինվորից պահանջի մետ կան բան։ Ու այդ դրանից ելնելով ինձ իմ զորամասի իրամանատարությունը թույլ չէր տալի, որ ես դուրս գայմ ծառայությունից։ Պրոստը էլ արդեն իմ տեղը չէր, էլ իմ առողջականը չէր ներում, ես էլ չի կարա։ Իմ զինվորներն նույնիսկ ես որ դուրս եկամ ծառայությունից, պատկերացա այնքանին ուզվել, որ ասում են կամանձի, ոնց որ կոսկուտող երեխում մորից կտրես։ Օրինակել է եղել Սաղա Հայաստանում 98 թվականին, 78 թվականին, ոչ մի հետախուզական վաշտ, այտենց օրիգինալ ձևերով կազարման հետ, կացարանը զինվորական, եվրոպատուհաններով, զանավեսկաներով, խոսքի կավրալիտով բանով չեղը, ոնց որ մեր հոր նման եք նայել ձեր զինվորներին։ Հոր նման։ Ես մի հարց էլ տամ, Արցախյան ազատամարտի տարիներին ում հետ եք բախտ ունեցել, շփվելու բացի Մոնթեից։ Ուրեմն Արցախյան ազատամարտի ժամանակ ես մենակ հիմա զովացնեմ կնշեմ, կենդանիներ չեմ ուզում նշեմ, որպեսզի իմ հարցը չքաղաքականացվես այդ կոճակ։ Հա, Մոնթեն ա եղել, Մոնթեն ինձ գիտեք ոնց է ճանաչել, ոսկի այն ժամանակ սենց է, որ մի հատ ինչ որ մեծ գործողությունների ժամանակ, բարդ գործողությունների, տարբեր ջոկատներից 10 հոգի, 5 հոգի, այդպես հավաքում էին, կարող մի 10 հոգի մարտունից հավաքի, մի 10 հոգի մարտակից բերում էին ու հավաքում էին այդ տղեկները, գնում այդ գործողությունը անում։ Միշտ այդպես դեպքեր որ եղել, այդտեղից այդ մոտի ճանաչել, որ միշտ մասնակցել եմ այդպես։ Ու այդ ընթացքում ես Ողորմածիկ Պետոյի, Պարոշյանցի Պետոյի հրամանատարության ներկրում հիմնականում եղել, Մեխակ Մեխակյան Էջմիածնցի, որ ինքը 93 թվի Ֆեյզուլի Բոհերին բանի, որ ինքը գալիս էր, եվ աղջ երմիկի ջոկատում եմ ես, ասում էր տղե ջան, մենք 3-4 ջերմիկ ցիկ ենք, որ ինքը առանց մեզ բոյ չէր էթա,
ասում էր, ասես ծաղելով ողորմած կա, ասում էր, ծերեն որ գնում եմ Խերվարի բոլը։ Դաժե Ֆիզուլին, որ վիրավորվա Մեխակ Մեխակյանի, պայն ես եմ իրա կողքը եղել, ես եմ կողնել եկել եմ, օգնել եմ տարել։ Շատ լավ, հիմա բնակվում եք որտեղ ծնվել։ Հիմա ես իսկական Ջերմուկցեմ, բայց հիմա բնակվում եմ Եղեգնաձորում արդեն 7 տարի է։ Ձեր բնակարանը, ձեր տունը։ Սեփական տունը։ Ինչո՞ւ եք զբաղվում հիմա։ Այս ժամանակ պետությունը գումար տվա, որ ես տուն առնեմ, բայց այդ գումարը միջև ինձ հասա, արդեն տները 2007-ին կհիշեք։ Բարձրացավ ահագին, հա, 2009-ին ճգնաժամվող նոր իջա։ Չկարեցան տուն առնեմ, ստիպած ես որպես այդ փողը չկորի, այսին, բռնամ հող առամ, ունեստեղ առամ, գլխավոր ճանապարհ Երևան, եկել Մեղրի, այդ գլխավոր ճանապարհը մեզ կպած, հող առամ, տուն սարքա, որ հետագայում եմ այդ փոքր խանութ սարքեմ, կարողանում իմ թոշակով, իմ խանութի եկամուտով, իմ ընտանիքի հոգսերը հոգով։ Ինչքան թոշակ եք ստանում? 65,000։ Ուրեմն ամուսնացած եմ, ունեմ երեքան չափահաս երեխաներ, հա, որ սուտ ասելու չելի, խոսքի այսօր ես անես չելի, որ մենակ թոշակով կամ ես նպաստել եմ ստանում, մենակ նպաստով նստել եմ տունը, ու այսօր որ մի բան ես էլ չերիքում, էլ մեն թա պետությանը որոշ մարկած նման դիմում եմ, ինձ փող տվեք, 10,000 կպցնեմ կամ 100,000 կպցնեմ տանում իշուր։ Ես այսօր ես վիճակիս եք, որտին հիմա իմ մեջքին կապած է, հա, ես այդ վիճակիս եք, կնոջս էլ էլ եմ ամիս մի անգամ Սիսիանի գյուղերը առկտրով եմ զբաղվում, ասկի բան եմ տանում ծախում, հիմա ինչ-որ, դետել ընդամենում 10-20,000 ամիսը եկամուտ է։ Հիմա ձեր խնդիրը որն է, ինչով կուզենայիք, որ պետությունը ձեզ աջակցի։ Հիմա ես իմ խնդիրը սենա, որ ես Հովիկ Աբրահամյանի խնդրում եմ վարչապետին, Հայաստանի Հանրապետության վարչապետից ընդունելություն եմ խնդրում, որպեսզի ինձ 40% պետությունը երկարաժամկետ վարդ տրամադրի, գումար տրամադրի, որպեսզի ես կարողանամ իմ տնամեր ծողամասում մի հատ խանութ պատրաստեմ 5-5-ի վրա, մի հատ է վարձավիրոնից, որպեսզի ես ու կինս կարողանամ մեր աշխատանքի միջոցով մեր երեխեքի գոնե տարական այդ հարցերը հոգանք։ Պաշտպանության նախարարությանը փորձել եք դիմել, Սամվել։ Ուրեմն պաշտպանության նախարարությանը ես տան վերանորոգման հարցով դիմամ, հա, պաշտպանության նախարարը շատ բարձր մակարդակով ինձ ընդունա, ես այն հարցեր տվա մարտական գործողությունների, այդ վիրավորություն, ինքը համոզվա, որ ես իրոք մասնակցել եմ, ուրեմն բրած համապատասխան մարդիկ, համապատասխան պաշտպանատարան ձեզ ասել, ես ազատամարտիկի տներ գիտե կվերանորոգեմ, ազատամարտիկը ոչ մի պրոբլեմ պետք չունենա, սա տեղը տեղին անում։ Բայց դե այնքանով եկան արան, որոշ բաներ արան, 80% արան, այն նկարները ցույց տվան, հա, բայց դե այն կարգի արան, որ խոսքի այսօրի մերեխան, ես եմ պաշտպանության նախարարին ասեմ, իմ երեխան Վաննայի մեջ է լողանան, իրանք եկան, իմ երեխային ընդամենը Վաննայից անան դրան գետի, ու էլ իմ երեխան նույն կրուշ կարով է լողանան։ Այսօր ես բանվորներից, այդ շինարարական ազնակազմի շնորհակալ, իրանք լավ վերաբերմունք ցույց են տվել, բայց պաշտպանության նախարարության համապատասխան անձնավորությունները, ովքեր որ պետք իրոք սրտացավոր են անի միջը վերջանում, իրոք իրանց գործ միջը վերջանում։ Բայց դե էլի ես էլի իր թքած ունեմ էլի կանեն թե չանեն, այսօր ես պետք է այդ դրա համար տենց հարցերը առաջանում, որ ես ուզում եմ դիմեմ վարչապետին, իր այդ հանդիպին, ես գումար եկալու աշխատանքի միջոցով ես իմ հարցերը լուծում։ Շատ լավ, վերջին հարցը։ Ես գիտեմ, որ վաղն եք պատրաստվում գնալու, հա, դիմելու, վելու։ Ահա։ Որտեղ եք հանդիպելու, եթե չեմ սխալվում, Եռաբլուր պիտի գնաք։ Ես վաղը Եռաբլուրը ասալայի տղաների մշակոթողի առաջ լրագրողները մելի հրավիրել, գալու եմ, ես այնտեղ երրորդ անգամ, երկրորդ անգամ ձեզանից եմ ձեր միջոցով ընդունելություն խնդրել, մի անգամ առաջ անգամ Ազատություն ռադիո կայան միջոցով խնդրամ, միջևորոշ
նո ոչ մեկը ինձ չի կանչել չնա ազատամբ։